Ընկերներ ողջույն, ես Համբերյան Մարգարիտան եմ, Excelist ակումբի ներկայացուցիչներից մեկը։ Մենք մասնագիտացված ընկերություն ենք և համացանցում ներկայացված ենք excelist.am կայքի, Excel դասընթացներ Facebook-յան էջի, Excelist ակումբ Facebook-յան խմբի, Microsoft Excel online lessons YouTube-յան ալիքի, Excelist Club Telegram-յան ալիքի, Armenian YouTubers նախագծի միջոցով, վերջինս թվային գործիքների և հմտությունների առցած դասընթացներ է անցկացնում։ Դե ինչ ընկերներ, այսօր ցույց կտամ, թե ինչպես Google Sheets-ում ստանալ մեկ ամբողջական ցուցակ մի քանի սյուներից, այնպես, որ վերջնական արդյունքը երևա այնպիսի սյունակում, որտեղ բջիջների արժեքները չեն կրկնվում։ Այս ամենը իրականացնելու համար գոյություն ունի unique ֆունկցիան, որի հետ շուտով կծանոթանանք։ Դե ինչ, այստեղ ունենք մի աղյուսակ, որտեղ ներկայացված են, թե դասարանի աշակերտներից ովքեր ինչ լեզուներ են սովորում՝ ռուսերեն, անգլերեն, գերմաներեն և թուրքերեն, և մենք ցանկանում ենք ունենալ բոլոր այն աշակերտների ցուցակը ներկայացված մեկ սյունակում, ովքեր առհասարակ մեկ լեզու ուսումնասիրում են։ Օգտվում ենք unique ֆունկցիայից, այս ֆունկցիան վերադարձնում է ամբողջական ցուցակ մեքսյան մեջ նշված range-ին համապատասխան։ Ենթադրենք, թե մեր range-ը ամբողջ ռուսերենի սյունն է։ Ահա այս պտճում ներմուծում ենք հավասարման նշանը unique և որպես range նշում ենք ամբողջ ռուսերենի սյունը։ Ինչպես տեսնում ենք, արդյունքը ամբողջությամբ նույնն է, սակայն եթե ես այստեղ ռուսերենի սյունակում օրինակ Աննայի անունը փոփոխեմ Նանեով և ունենանք երկու Նանե, ապա մեր վերջնական արդյունքում կլինի մեկ Նանե։ Ctrl և Z տեխների միջոցով վերադառնանք նախկին վիճակին։ Իսկ ինչ անել, եթե ունենք մեկ ամբողջական աղյուսակ։ Տեսանք, թե ինչ կկատարվի, եթե ֆունկցիան կիրառենք ամբողջ աղյուսակի համար։ Գրում ենք unique և որպես range ընտրում ենք ամբողջ աղյուսակը։ Ահա, ինչպես տեսնում ենք, ֆունկցիան չաշխատեց և այստեղ կան կրկնվող արժեքներ և կարելի ասել, որ ամբողջ աղյուսակը պարզապես copy արեցինք։ Շատ լավ, իսկ ինչ անել, որպեսզի խուսափենք նման խնդրից։ Ահա այս դեպքում անհրաժեշտ է unique ֆունկցիայի հետ մեկտեղ օգտագործել նաև flatten ֆունկցիան, որի միջոցով ամբողջ արդյունքը ցույց կտրվի միայն մեկ սյան միջոցով։ Ահա այսպես գրում ենք սկզբից unique, այնուհետև flatten և նշում մեր ամբողջ աղյուսակը։ Կստանանք մի ցուցակ, որտեղ ներկայացված են բոլոր աշակերտների անունները, ընդ որում մեկ ամբողջական սյան մեջ, և այստեղ անունները չեն կրկնվում։ Դե ինչ ընկերներ, այսօրվա համար այսքանը, հուսով եմ հետաքրքիր էր, դեռ կհանդիպենք, ստեսություն։